Ոչ մի բան չի փոխվել այն օրվանից, երբ որ ես իջա այստեղ բակ։ Այն ժամանակ էլ երկար մազերով էի։ Գիտեք բակի տղաները ինչ արեցին։ Բռնեցին եւ մազերս խուզեցին։ Փաստորեն Կուպերը 10-րդ մասիվից ա եղել։ Այն ժամանակ Կուպեր չէի։ Այն ժամանակ անունս Գեղամ էր։ Իսկ գիտեք բակում ինչ էին ասում ինձ։ Գեղեցկուհի։ Բա։ Մի օր որոշեցի գունավոր հագուստով իջնել բակ, իսկ բակի տղաները սերներկ լցրեցին վրես։ Ես էլ ջղայնացա, ասեցի, որ ամենավատ սուրճը ձեր բակի սև սուրճն է։ Իրանք դրանից նեղվեցին ու ինձ ստիպեցին, որպեսզի ես խմեմ մեքենայի յուղ։ Այսինքն դուք 10-րդ մասիվից եք եղել։ Ամեն մարդ իր կյանքում ունենում է թերություն, բայց ես ճիշտ ժամանակին դուրս եկա այստեղից։ Գնացի Եվրոպա, սովորեցի, դարձա սուրճի որակավորման մասնագետ։ Իսկ դուք եկաք 10-րդ մասիվ ու տենց էլ մնացիք։ Հենց որ սրանք... Բայց դուք իրենց չեք ճանաչում, իրենք շատ են փոխվել։ Դե այնպես չի աչքից լույսն են, բայց իրենք փոխվել են շատ, 10-րդ մասիվն էլ է շատ փոխվել։ 10-րդ մասիվը երբեք չի փոխվի։ Այս մոլորակի վրա դեֆեկտ է։